Octader Roza Kajetsi Hartsa. Պարոն Վարչապետ, տուրիզմի ոլորտը հավասարվեց ջրոյի։ Ինչ քայլեր են ձեռնարկվելու այս ոլորտում աշխատողների ֆինանսական վիճակը բարելավելու ուղղությամբ։ Կան մշակված ծրագրեր։ Նո, իհարկե մենք արդեն աջակցության ծրագրեր ենք ընդունել եւ մեր ընդունած 9 ծրագրերից առաջինը, երրորդը եւ 8-րդը վերաբերվում են հենց տուրիզմի ոլորտին։ Առաջին եւ երրորդ ծրագրերը աջակցում ենք այդ ոլորտի տնտեսվարողներին, այդ թվում նաեւ աշխատողների աշխատավարձերը վճարելու համար մենք արտոնյալ վարկեր ենք տալիս, իսկ 8-րդ միջոցառումը անմիջապես դրա շահառու է հանդիսանում այդ թվում տուրիզմի ոլորտի աշխատողները, եւ մենք այդ ոլորտի աշխատողներին, համարելով, որ կորոնավիրուսից նրանք ամենաշատը տուժածն են, վճարում ենք այսպես ձևակերպում այսպիսին աշխատավարձի կեսը, բայց ոչ ավել, քան նվազագույն աշխատավարձի կրկնապատիկի չափով, եւ ոչ պակաս, քան նվազագույն աշխատավարձի չափով, սա արդեն կապ ունի ձևակերպված աշխատավարձի չափի հետ, բայց ես ուզում եմ ասել նաեւ, որ հյուրանոցների հետ կապված, որը տուրիզմի ոլորտին է վերաբերվում, կա նաև այսպիսի մի զարգացում, դուք գիտեք, որ կորոնավիրուսի հետ կապված բազմաթիվ մեկուսացված անձանց և նույնիսկ դրական ախտարոշում ունեցող թեթև դեպքերին մենք իրենց հատկացրել հյուրանոցներում են նրանք մնում, և այս ծառայության համար հյուրանոցները վճարվում են, եթե չեմ սխալվում, այս պահին արդեն 20 հյուրանոց վարձակալված է կառավարության կողմից, իհարկե սա անհրաժեշտ է կառավարությանը, որպեսզի մենք կորոնավիրուսի դեմ էֆեկտիվ պայքար ենք, բայց այդ պայքարի արդյունքում այդ հյուրանոցները որոշակի եկամուտներ են ստանում, իհարկե ոչ այն աստիճանից կստանային տուրիստներից, բայց կարծում եմ սա նույնպես որոշակի կարևոր աջակցություն է եւ կառավարությանը եւ հյուրանոցային ոլորտին, եւ նաեւ սննդի մատակարարման որոշակի պրոցեսներ կան այս համատեքստում, որը նույնպես հույս ունեմ, որոշակի աջակցություն է, իհարկե հույս ունենք բոլորս, որ օր առաջ կվերադառնանք արդեն բնականություն։